Բարի լույս, մարզանքը լավ է ազդում մարմնի և մտքի առողջության վրա։ Մտավոր խաղերը կանխում են ուղեղի վատ աշխատանքը մեծ տարիքում։ Գիտնականների հետազոտությունը ցույց է տվել, որ այն մարդկանց ուղեղը, ովքեր փոքր տարիքում երաժշտական գործիք են սովորում առնվազն 10 տարի, ավելի լավ ու ճկուն է աշխատում։ Իմ օրի համալսարանի դասախոս Բրենդա Հենը Փլեդի նյարդաբան է ու ինքն էլ ֆլեյտա է նվագում։ Նա ասում է, որ երաժշտական գործիք սովորելը բարդ ճանաչողական վարժություն է։ Նվագել սովորելը պետք է սկսել վաղ տարիքից։ Մարզանք միշտ էլ կարելի անել։ Նկարիչ Էրիկի անունը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում, բայց ոչ այն բանի համար, որ ամենայն արագն է վազել կամ ամենամեծ խմորեղենն է պատրաստել։ Նա ասեղներով դիմանկարներ է պատրաստում։ Առաջին անգամ նա իր կնոջ գունավոր ասեղներով պատրաստված դիմանկարը ներկայացրել է Միչիգանի արվեստի մրցույթին և շահեր։ Հիմա էլ ամերիկացի Բեն Սիլվերմենի դիմանկարն է պատրաստել, դրա համար օգտագործելով 22,765 ասեղ։ Մեր քաղաքը քաղաքացիական նախաձեռնությունն այսօր սեպտեմբերի 18-ին կազմակերպում է Քանդելն արգելվում է հասարակության կողմից խորագրով բողոքի ակցիան։ Առաջին կանգառը Երևանի ծածկած շուկան է, երկրորդ կանգառը Աֆրիկյանների տունը։ Ակցիան սկսվում է այսօր երեկոյան ժամը 6-ին։ Երևանում սպասվում է մինչև 31 աստիճան տաքություն, ծանոթացեք եղանակիտեսությանը ամբողջ Հայաստանում։